Անտաղանդ երեխաներ չկան, պարզապես պետք է կարողանալ բացահայտել նրանց տաղանդը։ Սա ճապոնական կրթական յոկոմին է, ծրագրի առանցքային սկզբունքներից է։ Ծրագիրը կիրառվելու է Անի կրթական հաստատությունում, որի բացման պաշտոնական արարողությունը տեղի ունեցավ այսօր։ Յոկոմին է ծրագիրը, դա ճապոնական ավանդական կրթական մեթոդիկ ծրագիր է, որը համադրված է հայկական մեթոդիկ ծրագրի հետ մանկավարժական։ Եվ սա մի նախաձեռնություն է, որտեղ երեխաները 1.5-ից մինչև 6 տարեկան եւ 6-ից մինչև 12 տարեկան երեխաները ունենալու են հատուկ ինտերակտիվ խաղերի եւ ներդրված ծրագրերի միջոցով յուրահատուկ գիտելիքների ներմուծում, այսպես ասեմ։ Այստեղ երեխաներին կսովորեցնեն ռոբոտաշինություն, ինտերակտիվ խաղերի ընթացքում հատուկ շեշտադրված կլինեն ֆիզմաթ առարկաները։ Յոկոմինե ծրագրի կիրառմամբ երեխաները կկարողանան ավելի ինքնուրույն լինել, աշխարհն ավելի լայն ընկալել։ Նաև լեզուներ սովորելու հնարավորություն կունենան։ Ճապոներենը պարտադիր է, եւս 3 լեզուներից՝ անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, ծնողները կընտրեն մեկը։ Մասնագետները, որոնք աշխատում են այս կենտրոնում, վերապատրաստվել են այդ ծրագրով եւ նրանք արդեն ունեն այդ ունակությունները բացահայտելու երեխայի հետաքրքրությունները։ Կրթական կենտրոնի ֆիզիկական միջավայրը եւս ձևավորվել է ճապոնական չափանիշներով։ Այստեղ նաեւ մահճակալներ չկան, ու երեխաները պետք է քնեն հատուկ օրթոպեդիկ ներքնակների վրա։ Յոկոմինե կրթական ծրագիրը նորաբաց կենտրոնում ներդրվել է Հայաստանում Ճապոնիայի դեսպանության աջակցությամբ։ Կենտրոնը 60 երեխա ընդունելու հնարավորություն ունի։ Տեղերի կեսը կլինեն անվճար, սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների համար, որոնք հերթագրված են պետական մանկապարտեզ հաճախելու, բայց ծնողներն աշխատում են ու երեխաներին խնամող չունեն։ Կենտրոնի հիմնադիրների հեռահար նպատակներից է մասնաճյուղեր բացել նաև մարզերում։ Աննա Զախարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։